Իսկ դա ես ասեմ ոստիկանության խնդիրը չէր։ Սա հասարակության խնդիրն էր, սա քաղաքական կուսակցությունների խնդիրն էր, բայց ոչ ոստիկանության։ Ես բռնություն չէի կիրառի մեր ժողովրդի նկատմամբ։ Եթե նույնիսկ այդպիսի ցուցումել եմ ունեցել, նախագահան էլ նույն կարծիքին ա եղել, որ ոչ մի իշխանություն չարժի գետ մեկ մարմնական վնասված կամ ինչ-որ մի դժողներ։ Այդ անձանց անունները, որ գործում հա շրջանառում են, ձեր դստեր պրոդյուսերը, ձեր դստերը փող գնդապետի կոչում տալիս, ինչու է կարել։ Հոգես, մի րոպե, դատական պրոցեսը գնում է, դուք բարեխիճ գալիս եք, կլսեք, կտեսնեք։ Պարոն Գասպարյան, չեք կարծում, որ այսպիսի որոշումների արդյունքում հենց բանակը թուլացել։ Բանակը չի թուլացել, կնստեք դատական նիստում, կլսեք։ Եթե բանակը ես եմ, ես բանակը ուժեղացրել եմ, իմ ժամանակ բանակն եղել է ուժեղ։ Բայց միլիոնները, որ բաժանել եք աշխատավարձ։ Այդ միլիոնների հարցն այնպես ասում եմ, դատական նիստում, դու հիմա ինձ չես լսում, ինչ եմ ասում։ Դատական նիստն ա գալու, ամենուր լինելու ես տեղ, կտեսնես այդ միլիոնները ոնց ա նկարվել, ոնց ա արվել։ Վերադարձնեք ձեր տունը։ Գլուխս խփում ա։ Ձեր տունը կվերադարձնեք պետությանը, պարոն։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ, ինչու՞ պետք է տունը։ Որտե՞վ ասում են դա կոռուպցիոն ճանապարհ։ Ասում են գլուխները պատին են տվել ասողները։ Ոստիկանապետի աշխատավարձով հնարավոր էր այդպեսի տուն։ Ոստիկանապետի, ես նորից բացատրությունը դրա կա, կգաք, դատարան դատական նիստերա գնում, կգաք կտեսնեք։ Ես հիմա պատժվել եմ նրա համար, որ ես շատ օրինավոր եմ եղել որպես քրիստոնյա եւ շատ եմ ներել ու հանդուրժել ամեն տեսակ տականքի։ Այս ո՞նց է կանոնը դնում։ Իշխանապողություն եք ասում, թե հեղափոխություն ոնց ուզում եք անունը դրեք, այս այն ինչ որ տեղի ունեցավ այս ընթացքում։ Եվ ինչ այս ընթացքում ես մի բան սովորեցի։ Ավելի ես հասկացա, որ քրիստոնեության մեջ ներելն ու հանդուրժելը ունի նույնպես սահման, որ ներում են ու հանդուրժում են այնքան ժամ, ներել ու հանդուրժելը սահման ունի, որից հետո վերածվում է մեղքի։ Երբ տականքին ներում ես, սրիկային ներում ես, հանդուրժում ես, եւ անսահման ես դառնում, գալիս է ժամանակը, որ դրանից հետո դա մեղքի է վերածվում, այդ մեղքի արդյունքն է, որ ես ուտում եմ դա։ Ոչինչ, ես դրանով կանցնեմ, եթե ինձ Աստված պահել է այսքանից հետո, ուրեմն ես իմ առաքելությունը դեռ ունեմ։ Եվ հաստատ իմացեք, ես ոտքի եմ կանգնելու, արդեն կանգնում եմ, այդ ճանապարհին եմ, եւ թող Աստված կանչեն, որ ոտքի չկանգնեմ, չնայած իրենց Աստված չի ընդունի, որովհետեւ իրենք Աստված հայհոյող սրիկաներ են։ Չէ, չեմ տալու տունը, իմնա չեմ տալու։ Ոստիկանապետի աշխատավարձով հնարավոր է այդպիսի շքեղ առանձնատան դեր։ Ոստիկանապետի աշխատավարձով հնարավոր չէ այդքան շքեղ բան սարքել, ասենք կարելի է ոստիկանության աշխատակցով ինչ-որ կահույք դնել, ծաղիկ թնգել, ծառս անել, բան անել։ Ձեր ինչ գործ։ Կոռուպցիա չի դա։ Կոռուպցիան դու ես, ես չեմ կոռուպցիա։ Ես չունեմ նման շքեղ առանձնատուն։ Լսի, եթե առանձնատաներով են որոշվում կոռուպցիա, թե չէ, ուրեմն կնայես տղաս։ Մի քիչ մասնակ, մի քիչ գոնե, եթե այդպեսի հարցեր ես տալի, մասնակ եւ չկա ծագումնաբանությունը, հարց առաջ։ Ո՞վ է քեզ ասել։ Դատա խազությունն է։ Գլուխը պատին են տվել են մարդիկ, ովքեր այդպես բան են ասում։
Կգա դատական նիստա գնում, դատարանա գնում, չէ հակակոռուպցիոն դատարան կա, այնտեղ խոսվելու է, կբացատրվի, կտեսնեն մեջը, որ կոռուպցիա կա։ Այդ հարցը կտաս։ Պան Գասպարյան, բայց այնուհանդերձ այս ինչ հիմա իրականացվում է, դուք արդար համարում եք։ Ոտս ցավաց, հասկանում ես, զզվծրիր դու ինձ։ Հիմա սա արդար համարում եք, որ ձեզ կանգնացրել են արդարադատության առաջ, դուք արդար համարում եք։ Ես արդար եմ համարում ցանկացած արդար գործունեություն։ Ես չեմ ամանչում դատարան գալուց։ Եվ կարծում եմ, որ հենց այնտեղն է, որտեղ ճշմարտությունը կերևա։ Դուք էլ կտենաք այդ ճշմարտությունը։ Իսկ այս մեքենան ինչ արժի, պարոն Գասպարյան։ Քո ինչ գործ։ Քո ինչ գործ։ Քո ինչ գործ։ Սա պաշտոնավարման ընթացքում եք ձեռք բերել։ Այո։